տեսեք որդիակ, աստվածային հրամանով, եկել եք այս սուրբ եկեղեցին, պսակվելու սուրբ ամուսնության։ Եվ ասու հրաման այս, որ դուք երկուսով պարտավոր եք միջև իմ մահ մի միան սիրելու, որդիակ իմ տեսը, միջև իմ մահ տերես հարսի, դուստր իմ հարս, միջև իմ մահ հնազանդես պեսային, հնազանդեմ, աստված իմ էլ սոցա և սոցա մի սասանես։ Let's go.